Ժողովակի առաջին հերթին մեզնից է գաղված, այսինքն ժողովրդից է գաղված, որովհետև եթե մենք թողնենք ռեժիմի կամեցողությանը, մենք գիտենք, թե ինչ ժողովակի կունենան այդ դրաները. Այդ դրաների ազատագրման խնդիրը համընդհանուր է պայքարի մի օղակն է, ընդամենը, շատ կարևոր օղակներից մեկը. Ես հայտնեմ ձեզ լրատվորներից, որ ներկայացության, ուրեմն Վահիտ Մանուկյանի և Արամ Մանուկյանի իրավունքները պաշտպանելու հանձնարարությունը սկսվելու համաձայնություն է տվել փաստաբան Դինեսա Պետրոսյանը և զուտ իրավական հարցերի գավաթության դուրկալով է դիմել իրենց, իսկ Գագիկ Եղիազարյանի և Արամ Հարոբյանի իրավունքների պաշտպանի դերակատարությունը ստացնելու, գործարույթը ստացնելու հանձնարարությունը ստացնել Լուսինե Հակոբյանը, զուտ իրավական հարցերով դուրկալով է դիմել իրենց. Երեք գիշեր իր ընտանիքի անդամների հետ, իր ծնողների, իր գնոջ և իր երեխաների հետ խորենացի տարածքից իրենց տուն վերադառնալու պահին ոստիկանությունը ձերբակալել է ճգնաժամային նախաձեռնող խումբի անդամ և դիմադիր խորհրդարանի անդամ Արմեն Միքայելյանին և Արմեն Միքայելյանի մեքենայում Արմեն Միքայելյանի գրպանը գցել են ադրջանակ և այժմ Արմեն Միքայելյանը ձերբակալված է զենք և զինանուտեղ և զինված կործերություն լուչի և դիշխորդված է որնել։